Ադրբեջանի զինուժի լայնածավալ հարձակման հետևանքով զոհված 1998 թվականին ծնված Մազմանյան Սմբատը պատիվ ունեմ ծրագրի մասնակից էր, լեյտենանտի կոչում էր ստացել։ Այս մասին թերթեյեմի հետ զրույցում ասաց Շիրակամուտի համայնքի ղեկավար Աշոտ Երանոսյանը։ Հայրը դպրոցի տնորեն է աշխատել, մայրը ուսուցչուհի է, ունի քույր, եղբայր, ինքը ամուսնացած չէր, շատ ինտելիգենտ ընտանիքից է, պատմեց համայնքի ղեկավարը։ Սմբատ Հմայակի Մազմանյանը զոհվել է սեպտեմբերի 27-ին Հադրութի շրջանի Ջաբրայելի տարածքի պաշտպանական դիրքերում թշնամու դեմ անհավասար մարտում։ Այս մասին գրառում է արել զոհված ինծարայողի հայրը Հմայակ Մազմանյանը։ Հերոսաբար զոհվեց 22 ամյա լեյտենանտ որդիս, հրետանավոր Սմբատ Մազմանյանը, լրացել էր ծառայության 1 տարի 1 ամիսը։ Գերազանցության կարմիր դիպլոմով 2019 թվականին ավարտեց Երևանի պետական մանկավարժական համալսարանի մաթեմատիկայի ֆակուլտետը, փորձառու մեղվաբույծ, մեղվապահ էր։ Տղաս, ինչպես զոհվածներից շատերը, դեռատի տարիք ուներ, ամուրի էր և առաջնագծում էր, նշել է հերոսաբար զոհված զինծառայողի հայրը։ Հիշեցնենք, որ սեպտեմբերի 27-ին ժամը 7:15-ի սահմաններում Ադրբեջանը, օգտագործելով հրետանային միջոցներ և հարվածային ԱԹՍ-ներ, հարձակման է անցել Արցախա-ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծի ամբողջ երկայնքով, թիրախավորելով նաև խորը թիկունքում տեղակայված բնակավայրերը։ Այդ օրվանից Հայաստանի Հանրապետությունում և Արցախի Հանրապետությունում հայտարարվել է ռազմական դրություն։